Ընկերներ, բարև ձեզ։ Ես քանի որ տենց կաբինետային մարդ չեմ, անընդհատ ինչ որ միշտ խառը շարժերի մեջ եմ, ու ինձ մոտ չի ստացվում նստել կաբինետից մի հատ նորմալ տենց տեղը տեղին լուրջ դեմքի արտահայտությամբ տեսանյութ նկարել։ Չնայած հիմա որոշ դեպքերում ստիպված եմ, քանի որ լինում են նաև դեպքեր, որոնց տենց որոշակի բաներ են պահանջում, վերլուծություններ են պահանջում, բայց ինչևէ, ասելիքս շատ կարճ է, իմ հարգելի աղբերություն։ Վերագործարկել եմ իմ YouTube-ի ալիքը, բայց այս անգամ այլ անվանումով, ինչպես ասում են, ռեբրենդացիա եմ արել, նոր անվանումով Հայկ Ական բլոգ, դե Հայկը ես եմ, բնականաբար, Ականն էլ ով ոնց ուզում է թող մտածի։ Եվ նաև ես ինձ համարում եմ հայկական, full հայկական, դրա համար անվանումը որոշել եմ, որ լինի հայկական բլոգ։ Նկարելու եմ տարբեր ֆորմատի տեսանյութեր, դրանք կլինեն պոդկաստների տեսքով, կլինեն այլ տրամաբանության մեջ, թե դրսի սյոմկաներ, պավիլյոնային սյոմկաներ, ուղիղ եթերներ էլ եմ ունենալու, որպեսզի ավելի ինտերակտիվ շփվեմ իմ ընկերների եւ հետևորդների հետ։ Գլխից մի բան ասեմ, ոնց որ իմ տղամարդիկ պոդկաստի ժամանակ էի միշտ շեշտում, որևէ մեկին չեմ վիրավորելու, խոսելու եմ ռեալ բաներից, բոլոր այն իրավիճակներից, ինչը որ այսօր մեր շուրջը կատարվում է։ Հույս ունեմ կբաժանորդագրվեք իմ ալիքին, մեկնաբանությունների դաշտում պարտադիր դնելու եմ հղումը, հայերեն ասած լինկը, խնդրում եմ բաժանորդագրվեք, որպեսզի ծանոթությունները ավելի շուտ ստանաք եւ դա ամենամեծ օգնությունը կարա լինի ինձ, ինչը որ դուք կարող եք անել։ Ձեզ էլ, ինչ ասեմ, խաղաղ կիրակի ու արդեն կարելի է ասել երեկո է, հաճելի երեկո, լավ մնացեք, ձիգ մնացեք, կտեսնվենք, լավ եղեք։